հայոց ինքնության բաբանումը սփյուռքի մեջ լուրջ մարդահրավեր մնե։ Համայգական այս լուրջ մտահոգութեն են մեկնած նորին սուրբոզություն։ Դերդեր Արամարաչին Գաթոյգոս իր շուրջ հրավիրեց ավելի քան 30 սփյուռքի զանազան կաուտներեն զանազան մասնակցության դեր դարբեր սերի ու դարիքի պատգանող դարբեր փորձառություններ ունեցող ասկայիններ միասնապար մտածելու, խորտակցելու ու քննելու սփյուռքի հայուն ինքնահասկացողությունը զինք շրջապատող պայմաններու ու դակնաբներու դիմաց։ Այս կացության մասին խոսելով Վեապար Հայրաբեդը ասավ. Հերու պետք է մնալ հաջախ մագերեսային, մասնագի ու ժամանակավոր հարցերն, ու պետք է միասնապար մտածենք մեր ասկը ու հայրենիքը թիմակրավող լուրջ մարդահրավերներու մասին։ Սպիրկի մեջ հայու ինքնությունը նահանջի մեջ է, և հայու ինքնությունը պաշտպանելու գոչված մեր գարույցները ներգա աշխարհի դակնապներուն թիմաց սկսած են գործընծնել իրենց ուժագանությունը։ Այս կացության թիմաց չեն կրնար անդարբեր մնալ։ Մեջդան ընգիլիկյո գաթոյգոսությունը միշտալ մտահոգված է և սպաղված է մեր հայրենիքը, մեր ժողովուրդը հուզող հարցերով։ Այսօր սփյուռքի մեջ հայու ինքնությունը վտանգված է, հայու ինքնության պահատրիչները հանդիսացող հայ լեզուն, հայ մշակույթը դարձյալ վտանգված են։ Մեր սուրպատորը, որպես սփյուռքահայության ասկային և հոգևոր կետրոն, մտահոգ այս կացությամբ կազմակերպած է հավաքական քննարկումը նախագահությամբ սուրպատորից քաղաքալ նորին սուրբոզություն դեր Արամ Արաչին Գաթոյգոսին։ Հարաճիգա օրերուն սփյուռքի զանազան քաղաքներեն ժամանած ավելի քան 30 ասկայիններու հետ, որոնք կպատկանին դարբեր սերի և դարբեր դարիքի, պիտի հավաքվինք Վեապար Հայրաբեդին շուրջ լսելու համար Վեապար Հայրաբեդին պատկամը և միասնապար պիտի բարձրացայն մտածենք այս կացության մասին և այս կացությանեն փխած մարդահրավերներուն։ Սփյուռքի այսօրվան իրականությունը կբարձե հայդապղետ իրավիճակը։ Այսօր ունենք սփյուռք կամ սփյուռքներ, այսինքն քաղուտներ արևմտյան աշխարհի մեջ, քաղուտներ միջին արևելքի մեջ, ունենք դասական սփյուռքը և ունենք հայաստանեն քաղտողներու սփյուռքը։ Սփյուռքը այսօր դակնաբի մեջ է, սփյուռքը նաև նահանջի մեջ է, ասիկա իրականություն է, որ մե փախուս չի գա։ Բնական է դրական երևույթները սփյուռքի և հայաստանի մեջ շատ են, սակայն եթե նայենք հայաստանի վերանգախացման 25-ամյակեն հետո ներգայի թե հայաստանի իրավիճակը և թե Ղարաբաղի իրավիճակը, և քննելով հայաստանի և սփյուռքի մեր իրականությունները, պիտի տեսնենք, թե իրապես մենք լուրջ մարդահրավերներու առջև կանգնած ենք։ Այդ մարդահրավերները կբարդավորեցնեն մեզի կովկովի քալու և լրջորեն քննարկելու այդ մարդահրավերները, և բնականաբար նաև մտածելու անոնց լուծումներու մասին։ Այս իմաստով մենք հարաճիգա 3-7, 4-7 և 5-7 օրերը նախակաուտյամբ նորին սուրբոզություն դեր Արամ Արաչին Գաթողոսի և գազմագերբությամբ Գաթողոսարանի գազմագերբած ենք հավաքմը, որ փորձարգումի, քննարգումի հավաք է, համակումարմը չէ, քննարգումի հավաքմը, ուր բիդի խորհրդակցինք, քննենք, վերլուծենք այսօրվան սփյուռքի մարդահրավերները և հայուն ինքնությունը փնորոշող ներգա պատկերը բիդի քննարկվին 3 օրվան ընթացքին, ուր ներգա պիտի գտնվին շուրջ 30 մտավորական անձնավորություններ, ազգայիններ, որոնք ուքան դարբեր միջավայրերը, դարբեր երկիրները, և կներգայացնեն լոգ իրենք անձերը և ոչ թե ներգայացական բնույթ ունին, այլ ուքան միասնապար քննարկելու այս դժվարությունները, այս մարդահրավերները և այս հարցերը ի խնդիր լուծումներու, որոնք կրնան առաջարկվին։ Այս համակումարը որոշումներու և այսպես ասած կատեգորիկ քայլերու չի նպատակատրեր, այլ գմիդի բարձրապես լուրջ քայլերու մասին առաջարկներ իմի բերել, որպեսի հարաճիգա դասնամյակին, հարաճիգա հնգամյակին նայենք, թե ինչպես պետք է թիմակրավենք մեր սփյուռքյան լուրջ դժվարությունները։ Հիշյալ հավաքը պիտի սկսի հարաճիգա 3-7 և պիտի երկարի 3 օրերու վրա Միկվայայի Սուրբ Աստվածածին բանկեններս։ Սույն հավաքին Վեապար Հայրաբեդը իր պատկամը պիտի ուղե լայնորեն բարձելով հայու ինքնության առնչված խնդիրները և այս ուղղությամբ պիտի ներկայացնե իր առաջարկները։ Բացման նիստին խոսք պիտի առնեն նաև Հայաստանի Հանրապետության սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյան և հանրազանոթ պատմապան Երվան Փամբուկյան։ Հավաքին իրենց մասնակցությունը պիտի բերեն նաև Հայաստանեն ժամանած 5 մտավորականներ։